Gürcan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարև ձեզ։ Հարգելի քաղաքացիներ, այսպես անսպասելի որոշեցի լայվ մտնել, լայվ ձևաչափով մի քանի շատ արդիական հարց քննարկել, հատկապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ 20-25 րոպե մեքենայով վարելու, ինչպես հերթական հանդիպմանս վայր հասնելը և այս ընթացքը ուզենայի, որ արդյունավետ նաև օգտագործեի, որոշ մտորումներ, որոշ տեղեկատվություն, որոշ վերլուծություններ վերջի օրերի շատ արագ զարգացող իրադարձությունների մասին, որոնք քաղաքականից բացի ունեն նաև իրավական շատ լուրջ բաղադրիչ. Ինչ որ առումով պարզաբանումներ, ինչ որ առումով մտորումներ, ինչ որ առումով տեղեկատվություն, իմ տարբեր կարգավիճակները հաշվի առնելով, տարբեր համեմատություններ անցկացնելով և առաջի հերթին խոսքը վերաբերում է, եթե վերնագրի է այս լայվը, անունը գուցե կդնեի երաշխավորություն, օրենքի առջև արդյոք բոլորը հավասար են։ Ինչ է այս հարցը հիմա շատ կարևոր, որովհետև ճիշտ է, այսօր առավոտյան ամեն ինչ խառնվեց, Երևանի ավականում տեղի ունեցած մանդատագողության ուրեմն հետևանքով շատ ակտիվ սկսեցին քննարկումներ իրականացվել այս ուղությամբ հանրային դաշտում, բայց դեռևս մենք չենք մոռացել մի քանի օր առաջ սկսված և դեռևս մինչև վերջ չմարած, այսպես Սիներջի, Ալենի եղբորկին թեման, որը 3 հետաքրքիր զարգացում ունեցավ, մասնավորապես ինչպես լրատվականներում նշվեց ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը իր ողջ կազմով կամ գրեթե ողջ կազմով երաշխավորակներ է պատրաստել և չգիտեմ թե ում է ներկայացրել, ենթադրում եմ ներկայացրել է դատախազությունը և հատկապես այս մասով կուզեի խոսել։ Նախ Ալենի եղբոր կնոջ հետ կապված 2 անգամ հրապարակապ արտահայտվել եմ, չեմ ուզում հիմա մանրամասները խոսեմ, ես դա համարում եմ առաջի հերթին սրիկայություն, ցանկացած մանկահասակ երեխա ունեցող կնոջը կալանավորելը այն պայմաններում, երբ քո քրեական դատավարության օրենսգրքում ոչի շնորհիվ ես սրիկաների, ԿՊԱ-ականների երկար տարիներ աշխատանքի արդյունքում, ես էլ եմ քրեական դատավարության օրենսգրքի նախագիծը մշակող խմբի անդամ եղել, երբ երկար տարիների նախապատրաստության արդյունքում արդեն 23 թվի հունվարից մեր օրենսդրությունը նախատեսում է կարևորագույն միջոց տնային կալանք, ուրեմն այդ պայմաններում 2 մանկահասակ երեխա ունեցող կնոջը, որը չի մեղադրվում դաժան սպանության մեջ, էդ էլ ասեմ, եթե սպանության մեջ անձը մեղադրվի, ինչ որտեղ կարելի է քննարկել, բայց ուրիշ հանցագործության մեջ է, թալանի մեջ է մեղադրվում, անկեղծ ասած իմ անձնական կարծիքն այն է, որ լավ էլ հիմնավոր է մեղադրվում, այդ որում նա չէ, ինքը կարծում եմ նա չէ, չեմ կարծում, որ թալանի հեղինակ Ալենի եղբոր կինն է, իմ պատկերացմամբ այստեղ այսպես ընտանեկան ինչ-որ խնդիր է այստեղ եղել և ընդամենը այսպես ռուսերեն ասած պաստավնո էլիցոյ է եղել այս կինը, ոչ կարծում եմ այս կինը, բայց ամեն դեպքում հարցը վերաբերվում է թալանին, դասական առումով թալանին, հիմա դրա մասին էլ 2 խոսքով կասեմ իմ տեղեկատվությունը, բայց այդ ամեն ինչը երկրորդական է, չի կարելի 2 մանկահասակ կին, ուրեմն երեխա ունեցող կնոջը կալանավորել, եթե դու ունես տնային կալանք, այս սա չի քննարկվում, արդեն կարծիքս հայտնել եմ, ամեն անգամ չեմ ասում, բայց դե խնդիրը ուրիշ է,
Այստեղ խնդիրը երաշխավորությունն է։ Հիմա դրա մասին եմ ուզում անդրադառնալ։ Այստեղ ես ուզում եմ զուգահեռ հասկանալ Արմեն Աշոտյանի վերաբերյալ գործի հետ։ Այն իմ ընկերներից Վազգենը Սաղաթելյան շատ հետաքրքիր ասաց, ասաց լավ, այդ կինը հասկացանք երկու անչափահաս երեխաների մայր է, բայց դե Աշոտյանն էլ, Մալյանն էլ երկու անչափահաս երեխաների հայր են։ Ինչի պետք է լինի տարբերություն։ Այնքան էլ համաձայն չեմ, որոշակի տարբերություն պետք է լինի եւ կարծում եմ Աշոտյանն էլ Մալյանն էլ կհամաձայնվեն դրա հետ, բայց դա չի նշանակում, որ այս գործոնը չպետք է հաշվի առնել։ Հիմա Աշոտյանին տեսա հրապարակային դատական նիստեր։ 9 ազգային ժողովի պատգամավոր եկավ դատարանի առջև։ Հրապարակավ ներկայացրեց իրենց յուրաքանչյուրը ներկայացրեց իր երաշխավորագիրը։ Մեկ առ մեկ դատավորն էլ մանրամասն հարցեր տվեց, պարզեց, հատկապես Աղվան Վարդանյանը շատ բովանդակային լավ ձևակերպում արեց, որը կարծում եմ ցանկացած երաշխավորության պարագայում ամբողջությամբ կիրառական է, ասաց, ես կարծում եմ, որ իմ երաշխավորագիրը պետք է բավարարվի, որովհետև Արմեն Աշոտյանը իմ խոսքը գետնով չի տա։ Եվ այդ բոլոր երաշխավորների, ընդհանրապես երաշխավորության տրամաբանությունը սա է, որ հեղինակություն ունեցող մարդ, որի պարագայում դատարանը, քննիչը, դատախազը, չգիտեմ, կարող է մեծ հավանականությամբ վստահ լինել, որ այնքան մեծ հեղինակություն ունի այդ արտ ու աչքերում, որ նրա խոսքը գետնով չի տա։ Հիմա 9 ազգային ժողովի պատգամավորներ եկան եւ այս նույն տրամաբանությամբ երաշխավորություն հայտնեցին դատարանի առջև։ Այստեղ դու գիտեք ինչ արեց դատարանը իր որոշման մեջ։ Ուրեմն որոշման մեջ գրեց մի բան, որը այն որ ես այս քանի օրը հարցնում եմ նաև իմ գործընկերներին արտասահմանում, լավ, ասում եմ, կարող է ես ինչ որ հետ եմ մնացել զարգացումներից, կարող է այս բան կա, կարող է արդեն կա, առաջ չկա, չգիտեմ, չկա այս բան, այ ժողովուրդ ջան։ Ինչ ա գրել դատավոր Դոլմազյանը որոշման մեջ։ Դատավոր Դոլմազյանը որոշման մեջ համաձայնվելով մեր բերած փաստարկների նրա մասին, որ պաշտոնատար անձ լինելը կամ նախկին պաշտոնատար անձ լինելը միայն 4 դեպքում կարող է համարվի կալանքը երկարացնելու համար որոշակի նշանակություն ունեցող փաստ, միայն 4 դեպքում, 5-րդը չկա։ Առաջինը, երբ որ գործ ունենք, ասենք կազմակերպված հանցավորության հետ, բնականաբար այս հարցը փակում եք, դրա մասին խոսք չկա։ Դուք գիտեք, նարկոտրաֆիկինգ, չգիտեմ, զենքերի վաճառք, այս կողմ կազմակերպված հանցավոր խմբերի հետ, որոնք որ նաև ունեն ինչ-որ պաշտոնատար անձ, այս փակեցին։ Մնաց 3-ը։ Հաջորդը, խոսքը ու բոլորը մենք հիմնավորված ենք վերում, ասենք եվրոպական դատարանի վճռներ եւ այլն։ Հաջորդը, մարդը գործող պաշտոնատար անձ է։ Եվ այդ պատճառով որոշակի այո կապեր ունի որպես գործող պաշտոնատար անձ եւ կարող է ինչ որ մտավախություն լինել, որ կարող է խոչընդոտման հարց առաջանալ։ Էս էլ չկա, Արմեն Աշոտյանը վաղուց գործող պաշտոնատար անձ չի։ Երրորդը, որ անձը գործող պաշտոնատար անձ չի, բայց նա բարույթի ընթացքում կարող է վերականգնվել իր պաշտոնը։ Այստեղ էլ ընդհանրապես նման բան չկա, նման հարց չկա Արմեն Աշոտյանի գործի մասով։ Եվ 4-րդը, երբ որ նա վարչահրամայական պաշտոններ զբաղեցնող անձանց շրջանում ունի որոշակի կապեր, ու օրինակներ կան, ասենք ոստիկան է, ոստիկանությունից հեռացրել են, բայց դե այդ մարդիկ ու հետ նա աշխատել է, դեռ շարունակում է ոստիկանությունում աշխատել։ Հիմա այս 4-րդի տակ դատավոր Դոլմազյանը փաստացի մցրել է հետևյալը, ասում է, այտես Աշոտյան, դու մեծ հեղինակություն ունես ազգային ժողովի պատգամավորների շրջանում, հենա 9 հոգի եկել են քո համար երաշխավորել են։ Այ հենց այդ պատճառով դու պետքա մնաս անազատության մեջ, որովհետև այդ հեղինակությունը օգտագործելով, այդ կապերը օգտագործելով ազգային ժողովի պատգամավորների հետ դու կարող ես ճշտում գործադրես այս գործով ասնող անձաստ նկատմամբ։ Էսա ասել դատավոր Դոլմազյան, պատկերացնում եք։ Շումեք չէ, ինչ են ասում, օրենքի առջև բոլորը հավասար են, օրենքի առջև բոլորը հավասար են։ Բայց եթե օրենքի առջև բոլորը հավասար են, հարգելի ընկերներ, դատավոր Դոլմազյանն էլ նման որոշում է կայացրել։ Մենք կարող ենք ասել, որ օրենքի առջև բոլորը հավասար են, եթե
ոչ թե դիմադիր է, այն ինքն է դիմադիր է։ Սրանք իշխանական պատգամավորներն են գնում պաշտոնապես երաշխավորագիր ներկայացնում։ Մենք կարող ենք ասել, որ սա եւ դա օրինակ տեսականորեն բավարար է։ Կստացվի, որ շատ ուղիղ ձևով կստացվի, որ օրենքի առջև հավասար չէ, որովհետեւ Աշոտյանի դեպքում, ընդդիմադիր պատգամավորների դեպքում, ասին, ահա, պատգամավորները եկել երաշխավորագիր են տալի, ուրեմն իրաց միջոցով Աշոտյանը կարող է ազդել, իսկ իշխանական պատգամավորները ամբողջ ֆրակցիայով 60 քանի հոգի։ Սա արդեն փաստորեն չէ, սա արդեն նորմալ է։ Իհարկե մեկ տեղեկություն չունենք, ինչ հետևանք ունեցել էս երաշխավորությունը, բայց ես ուղիղ հայտարարում եմ, եթե այս երաշխավորությունը բավարարվի, ապա այս ամբողջ փուչիկը, որ փչում են քանի օր, օրենքի առջև բոլորը հավասար են, այդ թվում նաև Ալենի աղբորդինը, դրա համար պետք է նա կալանավորվի եւ Ալենի, այն աբսուրդ հիմար բան է։ Սա միանգամից պայթում է, որովհետեւ տեսեք, պայթեր հավասար է, ո՞նց եղավ էլ։ Երաշխավորագրով ընդգծում եմ, երաշխավորագրով կոչ եմ անում այդ մարդուն օր առաջ բաց թողնել, տնային կալանքա ինչա, ու կոչ եմ անում բաց թողնել, բայց եթե երաշխավորագրով բաց թողնվի, այսպեսի շատ գեղեցիկ հետևանք է առաջանում, որովհետև ձեր դատավորն է ասել, որ ազգային ժողովի պատգամավորների են, որումն դիմադրիդի մասով ասել, երաշխավորագիր նշանակում է, որ դու նրանց միջոցով կարաս ազդես, մեկտաբանության կարիք չկա այստեղ արդեն։ Ընդվորում երկիշն է հարցը, այնքան ակնհայտ է այդ ոչ այդ օրենքի առջև հավասար են, հավասար են այս թեզի սնանք լինելը, գոյություն չունենալը, մի վելի վերջի օրինակներից բերեմ, էլի հանրային հետաքրքրության շրջանակից տարբեր պատճառներով դուրս մնաց, բայց անպայման պետք է սրա մասին խոսել։ Մոտ 1 տարի առաջ բարձրագույն դատական խորհուրդ կոչված կառույցը, որը գլխավորում է ԿՊԱ-ական Կարեն Անդրեասյանը, կարգապահական պատասխանատվության ամենախիստ միջոցը կիրառելով, պաշտոնից պաշտոնավարումը դադարեցնելով, պաշտոնից հեռացնելով մի քանի դատավոր ազատեցին աշխատանքից, այդ թվում Ջրաբեկ դատարանի դատավորներ, երկու դատավոր եւ վերաքննիչ դատարանի դատավոր, ինչ հաթե մի 10 քանի տարի առաջ եվրոպական դատարանը ինչ որ գործով վճիռ էր կայացրել, որով որ ճանաչել էր, որ պետությունը սխալվել է, այս մարդիկ էլ այդ վճիռը այդ գործով վերաքննիչ դատարանի եւ Ջրաբեկ դատարանի դատավորներն էին եղել, այսպիսի որոշում կայացրեց բարձրագույն դատական խորհուրդը, ոչ թե նկատողություն տալ, ոչ թե ասել խիստ նկատողություն եք ստանում կամ նկատող, այլ հերաշնել ծայրահեղ միջոց։ Այստեղ իրավական հարցեր էլ կան, թե հետադարձ ուժը այս այնա, բայց դրանց չեմ ուզում անդրադառնալ։ Մեկ էլ արդարադատության նախարարությունում հայտնվում է մեկ այլ բողոք։ Բա ախպեր ջան, դե որ այդպես է, մի հատ այս մարդկանց գործել քննեք, որոնք մեկ ուրիշ գործով են եվրոպական դատարանի վճռի հիման վրա կայացրել մարդու իրավունքների խախտում, մեկ ուրիշ գործով վճռի հիման վրա, այս էլ մեկ ուրիշ 4 դատավորներ են, որոնք Կարեն, որոնցից առնվազն մեկը Կարեն Անդրեասյանի ուղիղ յուրայինն է, այն Աշճան յուրայինն է, որ բերեց դարձրեց բարձրագույն դատական խորհրդի անդամ Քրիստինե Մկոյանի մասին խոսքը, եւ ազնվորեն իր նկատմամբ էս գործը բդխյուն քննելիս ասես, էս մարդու հետ ես ունեմ շատ սերտ ազնական եւ ընտանեկան կապեր, հետեւաբար չեմ կարող անկողմնակալ լինեմ, դուրս եմ գալի կազմից։ Քրիստինե Մկոյան յուրայի, Կարեն Անդրեասյանի յուրայի, այն որ Քրիստինե Մկոյանի կողմից որևէ գրամ ինքնուրույնություն դրսևորելու հավանականությունը էս իր ուրեմն բդխ անդամ լինելու ընթացքում տեսել ենք, որ 0 է, 0։ Կարեն Անդրեասյանը այն հայտի ֆիլմում, հիշում եք, ֆրանսիականն Պաղալիկ ֆիլմում, այն որ կանչում է աշխատողին, ասում է, դե հիմա որ այս ասեմ կանես, որ այս ասեմ կանես, այդ վիճակը։ Ինչա ստացվում։ Ստացվում է, որ արդարադատության նախարարությունը այլ տարբերակ չուներ, բերեց բարձրագույն դատական խորհուրդ, բարձրագույն դատական խորհուրդը քննեց այդ գործը, ի դեպ հարգանքի զրոյական մակարդակ իրավունքի նկատմամբ, որովհետև որևէ մեկը չներկայացավ բարձրագույն դատական խորհրդի նիստի, նման նախադեպ ուղղակի չէր եղել, ոչ միայն չներկայացավ, այլև ներկայացուցիչ չուղարկեց, փաստաբան չուղարկեց, եղել են դեպքեր, որ դատավորը չներկայացրել, բայց պարտադիր ուղարկել է փաստաբան,
պարտադիր ուղարկել է փաստաբան։ Անկամ մրցական Մարտիրոսյանը, որին էլի տենց այլ հիմքով ազատեցին քարքապարտական պատասխանատվությունից։ Մարտը ներկայացուցիչ ուներ, ներկայանում էր, գալիս էր, հետո դիստերը տապալվեցին, այդ մարտու նկատմամբ նույնպես քարքապարտական պատասխանատվություն չկիրառվեց, հետո էլ դարձավ շատ հայտնի դատավորը Երևան քաղաքի քրեական դատարանի նախագահ։ Հա։ Ինչու՞ մի քաղաքացի այդպես հանրային կարծում է, որ մենք իրա սիրած երաշխիքն ենք ուրիշ լսվում ծեր համար։ Լավ, եական չի սա։ Ուրեմն ինչ արեց բարձագույն դատական խորհուրդը։ Բարձագույն դատական խորհուրդը առանց այդ մարդկանց ներկայության քննեց Եվ ասաց, այո, խախտումը կա, բայց նկատողություն եմ տալիս։ Ընկերներ, բայց ո՞ց եղավ, օրենքի արժեք բոլորը հավասար են։ Այն մարդիկ, որոնց գործից հանեցիք, ինչի համար, որ ձեր յուրայիններին իրանց տեղում նշանակեք, այն նրանք էլ են հավասար օրենքի արժեք, այս նրանք էլ են հավասար Քրիստինե Մկոյանը եւ մյուսները, որոնց ընդհանրեն նույն լրիվ նույն բանի համար նկատողություն եք տալիս։ Շտարբերություն եվրոպական դատարանը վճռակայացրել, ասել է տեղի ունեցել խախտում։ Հայաստանը մեծ գումար դրա վճարել դրա համար։ Երկու դեպքում էլ։ Որում երկուստ էլ քրեական ոլորտին չեն վերաբերել։ Մեկը քաղաքացիական ոլորտին ա վերաբերել, մյուսը վարչական ոլորտին ա վերաբերել։ Այդ ո՞ց եղավ, որ տենց եղավ։ Թե բաօրենքի արժեք բոլորը հավասար են։ Հեքիաթները կգնա ձեր չգիտեմ որտեղ կպատմեք։ Ձեր ընտրողների մոտ կպատմեք։ Այսինքն ի՞նչ ա ստացվում։ Որ մենք բավական հետաքրքիր իրավիճակում ենք, ինչպես կվարվեն այս իշխանությունները, որտեղ իրանք են քաղաքական որոշում ալինելու։ Բավարարեցին երաշխավորագրերով, ազատ արձակեցին այդ կնոջը, նորից ասեմ, պետք է անպայման ազատ արձակել, բայց ոչ այս ճանապարհով։ Ապա մենք շատ սիրուն հարց ենք տալու, ասում ենք, բայց ո՞նց եղավ, որ ընդդիմադիր պատգամավորների դեպքում դուք ասում եք, կապեր, կապեր, ազդեցություն ընդդիմադիրի, որ ոչ մի բան չկա այդ մարդկանց ձեռը։ Ոչ մի բան չկա, ոչ մի վարչ հարամարական լիազորություն չկա։ Ընդդիմադիր պատգամավորը ինչ կարող անի։ Շատ-շատ կարող ազգային ժողովում հարցեր տա կառավարության անդամներին։ Մեկ էլ կարող քրեակատարողական հիմնարկներում այցելի քաղաքական բանտարկյալներին։ Ուրիշ ինչ կարող անի։ Ոչ օրենքի նախագիծ կարա ներկայացնի, այսինքն կարա ներկայացնի, բայց պարզ չի, որ դա ոչ մի հեռանկար չի ունենա։ Այդ է ընդհանրապես, ուրեմն այս դեպքում ասում են, որ դու կարող ես օգտագործել, բայց այն մնացածի դեպքում դեռ չգիտենք ինչ են ասում։ Այսքանը հարգելի քաղաքացիներ, սա է այն թեման, որի մասին ուզում եի խոսել։ Հետաքրքիր զարգացումներ են, կարծեք թե մեր երկրում տարբեր ոլորտներում։ Հետաքրքիր է, թե ինչպես կվարվեն Ալենի եղբոր կնոջ պարագայում, ազատ կարծակեն, չեն արձակի, ինչպես ազատ կարծակեն, հիմա այս փուլում բացառապես դատախազի դաշտում է գնդակը, այսպես ասենք։ Այդ դեպքում նաև հա շատ կարևոր բան, միայն Ալենի եղբոր քրոջը չի վերաբերում, մի կին էլ կար այնտեղ, որ նույնպես մանկահասակ երեխաներ ուներ, ուստի երկուսին է վերաբերում։ Ինչպես ազատ կարծակեն եւ արդյոք այդ ազատ արձակելը լրացուցիչ հարցեր չի առաջացնի այս առանձին էլ տարօրինակ գործի պարագայում, որը այս իշխանությունները փորձում են ներկայացնել որպես օրենքի արժեք հավասարության խնդիր, բայց դա ուղղակի աբսուրդ է, որովհետեւ նման բան ուղղակի գոյություն չունի։ Սա ակնհայտորեն պայմանավորված է Ալեն Սիմոնյանի անձով։ Թե ինչ են արել, իրար չեն հասկացել, ինչ են իրար ուզում այսպիսի բաներ անեն, չգիտեմ, բայց մի անգամ եկեք կնեմ կոչս, կոչեմ անում իրար զոմպելիս, իրար զոմպելիս շատ ուղություններ չանել։ Ախորտես։ Դե արեք դες բաներ։ Լավ, ինչ որ կարմիր գծեր պետք է լինեն, ինչ որ չդրված օրենքներ պետք է հարկվեն։ Դուք եկեք ձեր մեջ էլ կան մարդիկ, որոնք որտեղ ընդ է խոսում են իրաց հավատարմության մասին չգրված օրենքներին։ Ըստ դասական օրինակա։ Այսքան բան, շնորհակալություն, հաջողություն։ Հնարավոր է, եթե տեսնեմ արդյունավետ էր այս ձևաչափը, մեկ-մեկ էլի այսպես մի 20-25 րոպե ճանապարհ շելու ընթացքում կարող եմ մտնել ու այսպես զրուցել իմ
էջի հետևորդների հետ։